ընդհանրապես այսպեսի հայտարարությունները ոչ մի տեղ չեն նպաստում քաղաքական գործընթացին եւ ոչ մի տեղ չեն նպաստում արդյունավետ բանակային գործընթացին մեկնարկում։ Մեր դիրքորոշումը ընդհանրապես նույնն է, իսկ մենք կարծում ենք, որ եթե ուզում ենք իրապես հովանդակալի եւ արդյունավետ բանակցային գործընթաց, եւ եթե իրապես ուզում ենք խաղության շուրջ պետք է համապատասխան մտնելով, իսկ այդ մտնելովը ապահովում է ագրեսիվ ռետորաբանության եւ ագրեսիվ գործողությունների բացառումը։ Հայկական կողմը երբևից է աչքի չի ընկել ագրեսիվ ռետորաբանության ագրեսիվ գործողությունների, եւ մենք հույս ունենք, որ Ադրբեջանը ևս դադարի ռետորաբանության իրավունքը, բայց այս օրինակ ցավոք ցույց է տալիս, որ այդ հույսը դեռևս չի ընդառել։ Կարծում եմ ԵԱԿ-ի միջի համանախագահները նրանց տրամաբանությամբ ոչ աջակցում են, ոչ էլ չեն աջակցում, այսինքն նրանց համար դեռևս կարևոր է, որպեսզի բոլոր կողմերը հակամարտության համաձայնության գային ֆունկցիաների ֆորմատի շուրջ, բայց այս հայտարարությունները մեր սկզբնական դիրքորոշումը չեն փոխում։ Եթե մենք ուզում ենք արդյունավետ բանակցություններ, Արցախը որպես հակամարտության հիմնադրամ պետք է որոշիչ ձայն եւ ներգրավվածություն ունենա այդ բանակցությանը։ Եվ ամենակարևորը դեսպանատան հայտարարությունը, ոչ թե ես չեմ կարծում, որ այդ հայտարարությունը չափազանց սուր է, եւ ես կարծում եմ, որ մեր ամերիկացի գործընկերները հասկանում են մեր քաղաքականության եւ մեր դժտապաճառների դրամաբանությունը, Սիրիա մասնագետների խումբ ուղարկելը մեզ համար շատ կարեւոր է, որովհետեւ սա առաջին հերթին ուղված է մեր այնտեղ բնակվող հայրենակիցների ֆիզիկական անվտանգությունը ապահովելու, երկրորդ հերթին նաև Սիրիայում ապրող ժողովրդների անվտանգությունը ապահովելու, այսինքն սա աշխարհակահաղական կամ քաղաքական կամ ռազմական քայլ չէ եւ առաքելություն չէ, սա բացառապես մաքուր հումանիտար քայլ է, եւ ես կարծում եմ, որ մեր բոլոր գործընկերները եթե բացենք ծրագիրը, հստակ այնտեղ մատնանշված են հարաբերությունները եւ ԱՄՆ-ի եւ ՆԱՏՕ-ի հետ, եւ եթե նույնիսկ նայենք ձևակերպումները, կտեսնենք, որ դրանք շարունակում են մնալ կարևոր ուղղություններ, եւ որ կառավարությունը նպատակադրված է խորացնել համագործակցությունը եւ հարաբերությունները այդ ես կարծում եմ, որ այս հարցը պետք է ուղղել պարոն Հացականյանին։ Ես որպես օրենսդիրի ներկայացուցիչ ակնկալում եմ Հայաստանի մոտեցումների իրականացման ապահովման ուղղված քայլեր։ Եվ Ալիևի հայտարարությունները այս դեպքում չի՞ որ ձև կխանգարեն գործընթացին կառուցողական։
ցանկացած ապակառուցողական հայտարարություն, ցանկացած ագրեսիվ հայտարարություն խանգարում է գործընթացին, եւ ես վստահ եմ, որ միջազգային առնությունը եւ համանախագահները համակարծիք կլինեն ինձ հետ եւ նրանք կֆիքսեն։ Ժամանակն է Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների պաշտոնական հանդիպման նախ, որովհետեւ արտաքին գործերի նախարարների այս պահին հա քննարկումները ընթանում են արտաքին գործերի նախարարների մակարդակով, եւ երբ որ գա այդ ժամանակը, վստահաբար արտաքին նախարարությունը կհայտնի։ Եվ վերադառնալով դեպարտամենտի հայտարարությանը, հաստատեցի խոմը հասել է Սիրիա վերջերս եւ հայտարարություն ունեցել է դեպքը որ հայտարարություն ունեցողների կողմերի հետ ինչը ակնարկել ռազմական գործողություն։ Ես կարծում եմ դա բացարձակ ակնարկ չէ, որ կարող է գործողություններ լինել, եթե ես չեմ սխալվում, պարոն Տոնոյանը այդ հայտարարությունը արել այն համատեքստում, որ կան նեղադրանքներ, որ մասնակցել է այս կոնֆերանսի Սիրիա Հայաստանի օրենքների խախտում, եւ այս համատեքստում ասում է, որ խախտում չկա, եւ եթե նույնիսկ ռազմական ուժերի մասնակցել լինեն, նույնպես կապալվել օրենսդրական հիմք այս ամենի։ Ես կարծում եմ, որ դատելով համապատասխան մեր գերատեսչությունների հայտարարություններից այդպիսի բան չի սպասվում։